Բարև ձեզ, բարեկամներ ջան։ Մենք էս լավ տղեկով ուզում ենք մի քիչ տականանք։ Ստե մեր չարնի որն ջոգատով ուզում ենք տականանք։ Всё, տականում են բոլորը։ Օխ, դզեց արշ ջան։ Արես ի՞նչ։ Ալա ինտերնետ չեմ գցեմ, ախպեր։ Պապկեն մի խփեք։ Մի խփեք հայեր։ Արսեն մի խփեք։ Ալա հան։ Հայերով кайֆ ավատ։ Արա մի խփինձի, տոշկե թուրքերի վրա պայ։ Էս ի՞նչ անեմ։ Ֆարսաժ անեմ, ախպեր, ֆարսաժը դերասաններից է։ Ջան։ Էլեք, արա տվես նոկաուտ։ Նոկաուտ։ Դա ո՞րն է գալիս սրանց, դες ոչ են ոչ ճաշնում, հատիկ հատիկ։ Տինկես էլես։ Ուխ ջան, ֆիզո են կանում։ Ջան։ Թուրքեր այդքան տղայք դուք եմ միացեք։ Դսելա։ Ա, դա ախպեր արի նկարի էլի դու։ Կանի ախպեր չխպեք։ Ան ախպեր մեն։ Կանի ախպեր մեն քավեք։ Ան ախպեր դու նկարի էլի։ Դավա դավայ դավոց։ Այդե։ Ուրա։ Կասեն եսերեն դիգնե։ Ama oğlum iş var bana böyle ne yapıyorsun? Bana kukayeli çiğ. Edo iyi kıpek çor çor edo. Bak sarı. Sarılık. Artı sarılık. Man diskin ayın kası ne soğuk kirli. Çağın bırnek. Ahtan damin bırnek. Ahtan damin kıpek. Ahtan damin. Aynen ahtan damin angacı traktörü de. Ahtan kısarı. Dabu ne kalmaz? Sen ne çıkacaksın barlus damin. Sen çocuğa ne kuşamaya gel ortasını düşün abi. Uf. Eri kalaf, sio. Շնորհակալ եմ։ Ես կանեմ ավարտում եմ։ Спасибо за всё։ Հաջողություն։